Արեք։ Զանգել եմ ասեմ, որ մատը սլավ է արդեն։ Անանգը ստանում էիր, չէ՞։ Էլ չզանգես ինձ։ Սպասի։ Ո՞ր տես մի անգամից ուզում ես անջատես։ Արեք, ինչ ես ուզում։ Բան էի մոռացել։ Ում հետ ես խոսում։ Սոնայի։ Ասացի, որ այսօր կարող է չգամ։ Ես ինչ լավ ես սուտ խոսում, Սեդա։ Մի վարկյան չես էլ մտածում։ Կատարյալ պրոֆեսիոնալիզմ։ Իսկ ինչ անեմ, քեզ թվում է իմ համար հեշտ, Արեք։ Ինձ թվում է քո համար ոչ միայն հեշտ է, այլ նաև հաճելի է սուտ խոսալ, էլի։ Քո մոտ էդ ամենալավն է ստացվում։ Ես քեզ ամեն օր սկսում եմ ուրիշ ձևով ճանաչել։ Ու ասեմ, որ շատ վախենալու ես։ Ուզածդ ինչ Արեք։ Ուզում հասկանամ, ինչի ես որ մոտեցար ինձ։ Ինչ էր տենց ջեր աչքերով նայում, աղջիկ ջան, որ ինչ։ Ես արդեն ասել եմ, ու հետո… Ու հետո եկավ Սեմը, ու դուք Սեմի հետ ձեռք-ձեռքի բռնած դուրս եկաք տեղից։ Սեդա, ինձ կբացատրես, ինչ խաղ ես հորինել, ու դու քեզ ու քեզ այդ խաղը խաղում ես։ Երանի քեզ, որ ես ամեն ինչին խաղի աչքերով ես նայեմ, Արեք։ Բայց դու ուրիշ տեղ չես թողել ինձ։ Ուրիշ տեղ չես թողել ինձ, Սեդա։ Ուզում եմ էլ երբեք դու իմ ճանապարհին չհայտնվես։ Դժվար բան եմ ուզում, հա։ Կարաս նենց անես, որ դու ինձ տեսնես, բայց ես քեզ չտեսնեմ։ Գործարան չգաս։ Նենց արա, Սեդա, որ էլ իմ ճանապարհին երբեք չհայտնվես։ Խմած ես։ Բայց քեզ ինչ, հմ։ Քեզ ինչ, հիվանդ է, մատը սա ցավում, ինչ է հետս կատարվում, դու ով ես, աղջիկ ջան։ Դե թես, ով եմ, մի զանգ ինձ էլ։ Բա ումից պատասխաններս պահանջեմ։ Ես հեռու կմնամ քեզնից, չեմ գա էլ, չեմ հայտնվի ճանապարհիդ, խոստանում եմ, բայց էլ չզանգես ինձ։ Ռուսանա, Արեկը չի եկել։ Չէ, ասես չի ուշանա,
բայց չկա։ Իսկ զանգել ես, խոսել ես հետը։ Հա, մի անգամ զանգել եմ, չի վերցնում։ Դե շատ չեմ ուզում զանգեմ, որ առիթ չլինի վիճելուն։ Ճիշտ ես, ես ինքս կզանգեմ։ Դու բնապարկե։ Լավ։ Ալո։ Տղա ջան, ուր ես, ժամին նայել ես։ Լավ եմ, մամ ջան, ապրես։ Ես չեմ հարցնում ոնց ես, ես հարցնում եմ որտեղ ես, ժամին նայել ես, ինչի տանը չես։ Ստեղ մի տեղ, մամ, դժվար հիմա կես կոնկրետ հասցե կարողանամ ասել։ Արեք, խնդրում եմ շուտ տուն արի, ես ինչ վիճակում ես։ Մամ ջան, ցավը տանեմ, ամեն ինչ նորմալ է, դու հանգիստ եղի։ Ինչն է նորմալ, դու մոռացել ես, որ տանը Ռուզանը քեզ սպասում է, քո կինը քեզ սպասում է, ես ինչ վիճակ է։ Դու հանգիստ եղի, իմ կինը ինձանից չի նեղանա, ես ընտիր ընտանիք ունեմ, մամ։ Իդիալական, համել իմ կինը ոս կարա նեղանա ինձնից։ Իմ կինը հասկացող ու միշտ սպասող կինա, տենց չի, մամ։ Արեք, հենց հիմա տուն արի։ Իսկ կարողա մենակ չեր։ Ռուզան ինչ ես խոսում, մենակ էր, ում հետ պետք ա լիներ։ Գնա պարկի։ Ալո։ Սեդա ջան, բարև։ Բարև ձեզ, տիկինելիա։ Ո՞նց ես, Սեդա ջան։ Լավ, շնորհակալ եմ, դուք։ Ես էլ եմ լավ։ Սեդա, կներես, որ այս ժամին քեզ անհանգստացնում եմ, ուղղակի ուրիշ ճար չունեմ։ Բան է եղել։ Քիչ առաջ Արեգի հետ խոսեցի, շատ վատ վիճակում էր, կարողա տեղյակես որտեղ ա, չասեց։ Կամ ում հետ ա։ Չէ, չգիտեմ։ Ինձ թվաց, որ դուք միասին եք։ Միասին չենք։ Տիկինելիա, ես ձեզ շատ լավ հասկանում եմ։ Ու միշտ պատրաստ եմ ձեզ օգնել յուրաքանչյուր հարցով, բայց ոչ Արեգի։ Ես իրա հետ կապ չունեմ, չեմ էլ ուզում ունենալ։ Երանի, որ այդպես լիներ։ Չէ, դու իրոք չես հասկանում, որ ինձ պիտի չզանգես։ Արեք, մամատ էր զանգել ու շատ անհանգիստ է տուն գնա։ Քեզ ինչի ա զանգել, դու ինչ կապ ունես։ Արեք, ասում եմ տուն գնա։ Լսի, դերիցը դուրս արի։ Հերիկա բարի աղջիկ խաղաս, որ հաստում ու փրկում ա բոլորին։ Քո գործերի նեղի, քո կյանքին նայի։ Դու հիմա որտեղ ես։ Քեզ ինչ որտեղ եմ, դու ամուսնացած կին ես, չես ամաչում զանգել ես ինձ հարցնում ես որտեղ եմ։
Արեք, հարց եմ տալիս քեզ. Չգիտեմ որտեղ եմ. Ու չգիտեմ մի ժամից որտեղ եմ լինելու. Որ քեզ կզանգեն, կհարցնեն, կասես մեռել եմ. Ամենայն դեպս քո համար մեռած եմ, չէ՞։ Անանյանի տղեն ես, չէ՞։ Լրագրող եմ, հանդիպել ենք։ Բան չասեց։ Ա, չես հիշի, մենք շատ ենք Անանյանի տղեն մեկն ա։ Կարևոր բան ունես ասելու։ Չէ, տեսա նստած ես, ասի գամոտ են ա։ Ես զբաղված եմ, գնա ստեղից։ Զարմանում եմ, որ չես հիշում։ Մի անգամ ձեր մասին բան էի գրել, դու եկել էիր խմբագրություն։ Ահա։ Հետո, ինչ կա։ Ինչ կա։ Եսեք ասեմ, ինչ կա։ Սովորեք, չէ՞, որ Անանյանի մասին մենակ լավն են գրում։ Բիզնեսներ, աշխատատեղեր, բարեգործություններ։ Բայց ամեն ինչ այդքան է սպիտակ չի, չէ՞։ Գնա ստեղից, ասում ես զբաղված եմ։ Իսկ ես քեզ լավ եմ հիշում։ Այն օրը, որ եկել էիր խմբագրություն, ինձ գործից հանեցին, հենց որ ես չեմ մոռանա։ Արեք, արի գնանք ստեղից։ Դու ինչ ես անում ստեղ։ Արեք, խնդրում եմ, արի գնանք ստեղից։ Դու այն գլխին փորձանք չես, ասում ինչ ես անում ստեղ։ Ես ոնց քեզնից ազատվեմ, Սետա, գնա ստեղից։ Արեք, ես ինձ ստեղ վատ եմ զգում, խնդրում եմ, արի գնանք։ Գնա դու։ Արեք, խնդրում եմ քեզ։ Ասում եմ գնա ստեղից, ու հենց հիմա։
Ինչ ես անում ստեղ? Արեք, ես հիմա ինչքան էր բացատրան, մեկա ոչ մի բան չի փոխվելու, արի գնանք, ես մեր տուն կգնամ, դու ձեր. Լուրջ, ձեր տուն? Դեց արդեն դեն համակերպվեցիր այդ մտքի հետ, հա դու? Հիմա էլ ամուսնուդ գլխից թռել եկել ես մոտ, ես? Դու զգում ես, որ սխալ բաներ ես խոսում. Իսկ դու զգում ես, որ սխալ բաներ ես անում? Գիտեմ. Հա, ես գիտեմ, որ սխալ բաներ շատ եմ արել. Ընդհանրապես իմ ամենամեծ սխալ է հենց ամենասկզբից քո հետ շփվելն էր, Արեք. Ու ես հիմա ոչ մի կերպ չեմ կարողանում ազատվել այդ զգացմունքից. Կասես իմ մեղքը որնա, որ չես կարողանում ազատվել, հմ? Կասես? Սեդա, ես հիմա քեզ այդ շանսը տալիս եմ, դու ազատ ես. Գնա, Սեդա, գնա ունենց հարա, որ էլ իմ ճանապարին չհայտնվես, ընդհանրապես. Ես ամեն ինչ կտայի, որ քեզ չհիշեմ. Ամեն ինչ կտայի, որ կյանքիս ջնջվեին այն օրերը, որ քո հետ եմ անցկացրել, Արեք. Դու ինձ այնքան մեղքերի տակ ես գցել, որ ես չեմ կարողանում ապրել, հիմա հասկանում ես? Լուրջ, դու հիմա ինձ ես մեղադրում, բոլորդ ինձ եք մեղադրում, Սեդա, կասես որն է իմ մեղքը, կասես որն է իմ սխալը, որ լիքը բաների վրա թքած ունենալով վազեցի եկա մոտդ, հա, դու էլ այդ ամեն ինչի վրա թքած ունենալով մոռացար իմ զգացածները, հա, թքած ունեցար իմ զգացածի վրա, հա, գիտես քո ամենամեծ սխալը որն էր? Որ իմ հետ գիշերը անցկացնելուց հետո վազեցիր նորից սեմի գիրկը. Ամեն ինչի համար եմ ես քեզ մեղադրում. Ես ինձ այդ ամեն ինչի համար չեմ կարողանում ներել, հասկանում ես? Ու քեզ եմ մեղադրում. Ես ինձ այդ գիշերվա համար չեմ կարողանում ներել, Արեք. Ես չեմ հասկանում ոնց ստացվեց. Ես ոնց այդքան թուլացա. Ես հիմա, Արեք, հայլու մեջ նայելուց զզվում եմ ինքս ինձնից. Դու ես մեղավոր, Սեդա. Մենակ դու ես մեղավոր. Ես պատրաստ էի պատասխանատվությունը վերցնել իմ վրա ու պայքարել քո համար. Պատրաստ էի ամեն ինչի միջով անցնել, Սեդա, հանուն մեր սիրո. Բայց հիմա էլ չէ. Հիմա էլ պատրաստ չեմ դրան. Հիասթափվել ես, հա? Այնքան եմ հիասթափվել, որ ես արդյունքները տեսնելուց մենակ ուրախանում եմ. Ուրեմն ամբողջ կյանքդ երջանիկ կապրես, որովհետև ես ամբողջ կյանքը ստիպված եմ լինելու սենց արդյունքները անցկացնել. Ես ինձ երբեք չեմ ներելու. Ես ինձ աշխարհի ամենաստոր մարդն եմ զգում. Ինձ միշտ բոլորը նեղացրել են, իմ մեջքի հետևից չարախոսել են. Ու հիմա պարզվում է, որ դու էլ իրանցից ոչ մի բանով չես տարբերվում, Արեք. Ինչի համար, որ պայքարել եմ? Չէ, որ ինձ այդքան ուժեղ ես պատկերացրել. Քեզ չես, Սեդա, քո սերն եմ ուժեղ պատկերացրել, մեր սերն եմ ուժեղ պատկերացրել, բայց արի ուտես, որ սխալվել եմ, արի ուտես, որ այդ ամեն ինչը սուտ է եղել, արի ուտես, որ ես իզուր եմ քեզ հավատացել, դու ոտքից գլուխ կեղծիքի մեջ ես քո ամբողջ կյանքը ապրել, ոտքից գլուխ, բայց հիմա դու իմ համար մեռած եմ? Հա, մեռած ես. Մեռած ես, Սեդա, ու քո հետ կապված ամեն ինչ մեռած է իմ մոտ. Բացի մի բանից. Ատելությունից. Ու այդ չեմ կարողանում հանել մեջից ես. Գիտես ինչի? Որովհետև շատ է. Ինձ օգնի. Օգնի իմ մեջի մեղքի զգացումն էլ թաղենք. Կարաս օգնես. Ես ինձ ամբողջ կյանքս չեմ կարողանալ ներել, Արեք. Քեզ ոչ մի բան չկա, հեշտ է. Իսկ ես ինձ հիմա աշխարհի ամենաստոր մարդն եմ զգում.
ես չեմ կարողանում ինձ հետ քայլի համար ներել։ Չեմ կարողանում։ Մենակ այդ չի ստացվում ինձ մոտ։ Ինձ մորանալը ստացվես, չէ՞։ Ամեն ինչ մորանալը ստացվես, չէ՞, քո մոտ։ Ես էլ կմորանաս։ Քո նման աղջկա համար էդ ի՞նչ ա, որ էդ էլ չմորանաս։ Քեզ լավ ես զգում ինձ նվաստացնելուց։ Դու ես քեզ ցածրացնողը, Սեդա։ Դու ես նենց անում, որ ես քեզ նվաստացնեմ։ Դու քո պատվի հետ գիտես երբ խաղացիր, ինձ նայի։ Գիտես, երբ որ առավոտը վեր կացար ու փախար Սեմի մոտ, այդ ժամանակ դու քո պատվի հետ խաղացիր։ Իսկ ես հիմա քո համար ոչ մի բան չեմ կարա անեմ, ոչ մի բան, որ շատ ուզեմ էլ չեմ կարա անեմ։ Անգամ իմ համար ես պատմությունը անլուրջ մի հատ դեպք էր։ Բոլոր տղեկի կյանքում էլ լինում ա տենց պատահական հարաբերություն։ Սեդա, իմ ու Ռուզանի մեջ ոչ մի բան չկար։ Այն ժամանակ իմ ու Ռուզանի մեջ ոչ մի բան չկար։ Բայց հիմա… Ինչի, հիմա կա ինչ-որ բան։ Հա, կա։ Կա։ Ու ես ամեն ինչ անելու եմ, որ խորանա։ Ամեն ինչ անելու եմ, որ Ռուզանին սիրեմ նենց, ոնց սիրել եմ քեզ։ Քեզ, պատկերացնում ես, ապուշի նման։ Չեմ հավատում, որ ես են Արեգնա, ում համար բոլորին դեմ էի դուրս եկել։ Ստանում ես էն, ինչին արժանի ես։ Կգա մի օր, ու ես ամեն ինչը կվերջանա։ Կգա մի օր, ու մենք կքայլենք իրար կողքով, ոնց ամենամոտ անծանոթները։ Բայց հիմա խոստացի ինձ։ Լսում ես, խոսք տուր ինձ, որ այդ ժամանակ աչկերիս մեջ նայելուց չես զղջալու ես ասացների համար, Արեգ։ Խոսք տուր, որ այդ անծանոթն ես դառնալու իմ համար։ Խոստանում եմ։ Խոստանում եմ, որ քեզ չեմ հիշի։ Խոստանում եմ, որ քեզ չեմ հիշի, Սեդա։ Ես ինչ ենք անում։ Խելա, ես ինչ ենք անում մենք մեր հետ։ Ես գիտեի, որ ճշմարտությունս ես դաժանը։ Բայց որ այսքան չէի պատկերացնում։ Սետա, դու ես ոնց դանակը խրեցիր իմ մեջքը, ինչի արեցիր։ Խնդրում եմ, բացատրի ինձ, ինչի համար արեցիր, Սետա։ Խնդրում եմ, բացատրի ինձ։ Չեմ կարող։ Ինչը չես կարող։ Հարց եմ տալիս քեզ, Սեդա, այն օրը, որ մենք իրար հետ էինք։ Ես այդ օրը Ռուզանին ասել էի, որ բաժանվում ենք, ինքը արդեն պատրաստվում էր գնալ։ Ոչ մեկ չկար, իմ ու քո մեջ ոչ մի բան չէր եղել, Սեդա, ոչ մեկ չկար, մենակ ես ու դու էինք, ինձ նայի։ Ինձ նայի, ասում եմ, ինչի փախար, ինչի գնացիր, Սեդա, ինչ փոխվեց այդ մի օրվա մեջ, ինչի փախար։ Ես ո՞վ եմ։
շնորհակալ եմ։ Սեդա, ես քո շնորհակալ լինելու համար չի, որ դուրը բացել եմ։ Բայց ես ոչ մեկին չեմ ասի ոչ մի բան, մի պայմանով։ Եթե դու ինձ ասես, թե ինչի համար եմ ես տեղ մնացել։ Քո հետ եմ խոսում։ Բարև, Էլիա։ Բարև, կներես, բայց շտապում եմ։ Լսի, մեր երեխեքի ուրախությունը երկուսինս է, եկել եմ աչկալու սանք տամ, Էլիա ջան։ Դրա համար ես տենց ոգևորված ա։ Այսինքն։ Գիտես, ես ուրախ եմ, որ երեխեքը հաշտվել են, շատ ուրախ եմ, բայց քո ոգևորվածության համար այդքան էլ ուրախ չեմ։ Լսի, Էլիա, խոսքը մեր երեխեքի մասին է, պետք չի ամեն ինչ խառնել իրար հիմա։ Սաթիկ ջան, դու երևի մոռացել ես, հա, քո արածները, ու քեզ թվում է ես եմ մոռացել։ Քեզ թվում է, որ ես պետք է քեզ լավ վերաբերվեմ այսքանից հետո, քո արածներից հետո։ Մոռացի, կյանքում չեմ մոռանալու, որովհետև դու մարդկային բան չարեցիր։ Իսկ ես չեմ էլ փոշմանում, գիտես։ Չեմ զարմանում, որովհետև դու մարդ չես, դու տականք ես։ Էլիա ջան, ուրեմն ես էլ հարգանք ու պատիվ ունեմ, ու քո նմանին թույլ չեմ տա իմ հետ այդ տոնով խոսես, հասկացար ինձ։ Դու ես պատիվից ու հարգանքից խոսում, դու ամոթա, մի էլ ցածրացի, հա։ Լսի, ինձ ուշադիր, այլևս քեզ տեսնել չեմ ուզում, մոռանում ես մեր տան ճանապարհը, ու կապ չունի, որ Ռուզանը մեր տանն է ապրում, ես իրան շատ լավ եմ վերաբերվում, ու լավ կվերաբերվամ, քանի ինքը մեր տանն է, իմ հարսն է։ Բայց դու մեր տան ճանապարհը մոռանում ես, ընդ միշտ, հասկացանք իրար, լավ մնա։ Սրանք ես։ Ռոզան ջան, բարի լույս։ Բարի լույս։ Քանի բոլորը տանն են, որոշեցի նախաճաշ պատրաստեմ։ Ապրես, օգնելու բանկա։ Չէ, չէ, ես ինքս կանեմ։ Ռոզան, քանի երկուսով ենք, մի բան եմ ուզում քեզ ասել, ուղղակի ուզում եմ մի հատ խորհուրդ քեզ տամ, եթե իհարկե նորմալ կնկալես։ Հանգիստ կարող եք ասել, չգիտեմ ինչից է, բայց ես ձեզ միշտ հասկանում եմ։ Չէ, ուղղակի սա շատ նուրբ թեմա է, ես գիտեմ, որ դու քո ծնողներին շատ ես սիրում, շատ հարգում ես, բան չունեմ ասելու, բայց որ քո Արեգի հարաբերությունները կայուն մնա, մի խորհուրդ, նենց հարա, որ ծնողներդ շատ չգանգնան մեր տուն, ընդհանրապես մեր տան ոչ մի թեմայից իրանք տեղյակ չլինեն, դու ճիշտ ինձ հասկացի, ես միայն
Արեգի վերաբերմունքից ելնելով եմ այդ ամենը քեզ ասում։ Ես չեմ հասկանում, մամաս ու պապաս չեն կարա իմ վրա վատ ազդեցություն թողնեն։ Չէ, ես վատ ազդեցության մասին չեմ ասում։ Ես ասում եմ, որ Արեգի պահվածքից ելնելով եմ այս ամենը քեզ ուղակի փոխանցում ու ուզում եմ, որ դու ինձ ճիշտ հասկանաս։ Հասկանում ես, Արեգը պետք է մոռանա այն ամենը, ինչ որ կատարվել է։ Քեզ փորձում է նորից լավ վերաբերվի, անգամ փորձում է սիրի, բայց քո ծնողները ուղղակի ձեր հարաբերությունների մասին եմ մտածում, քո ու Արեգի, ուզում եմ, որ ամեն ինչը ճիշտ գնա ու կայուն լինի։ Հասկանում եմ ձեզ, բայց չգիտեմ, ոնց եմ տենց անել ու դիկին էլ ես։ Ռուսան ջան, չգիտեմ ոնց ես անելու, բայց խնդրում եմ, նենց հարա, որ քո մաման ու քո պապան մեր ընտանիքի ոչ մի թեմաներից տեղյակ չլինեն ու մի քիչ-քիչ գնանք անում էր տուն, լավ։ Հա, հասկանում եմ, գիտեմ, որ մեր մասին եք մտածում։ Միանշանակ, հուսով եմ չես նեղանում, չէ ինձանից։ Չէ, չեմ նեղանում, հասկանում եմ։ Դե գործը տարա։ Հայտնի գործարար Անանյանի որդին մեր ժամանակների ոսկե երիտասարդությունը հարբում մսխում է ծնողների վաստակածը, ոչինչ չխնայելով սեփական հաճույքների համար։ Մեզնից բացի ես տան ուրիշ մարդիկը։ Բարի լույս։ Պաստորեն, իսկապես օրը բարի է։ Բարի է, որ բարի աչեցիր մեզ ներկայանալ։ Բարև։ Աննան չի գալիս։ Չէ, դուք գերեք մի քիչ ուշ կամ անեմ։ Սրանց դնեմ։ Արա գերեք ուշ ես եկել։ Նորմալ։ Այդ որն է։ Ժամին չեմ նայել, պապ։ Իսկ ես նայել եմ ու նորմալ չէր։ Ոնց հասկացա, նաև խմած ես։ Պապ, լավ էլի։ Ինչ լավ էլի։ Համաց չէր երեկ։ Չէ։ Դե որ դու ես ասում։
Ալո։ Արեք, քո նկարն եմ տեսել համացանցում, երեկվա նկար էր։ Ու գրել են, որ հարբում ես։ Արեք, ես տեսել եմ այդ մարդը, որ քեզ երեկ նկարեց, մեզ էլ ա նկարել իրար հետ։ Ու հասկանում ես, հաստատ մեր նկարներն էլ ա գցելու։ Խնդրում եմ, մի բան արա, այդ նկարը չպիտի հայտնվի համացանցում, Արեք։ Ես ինչ եմ։ Ինչ դա։ Արեք։